Բարոս Էլիկուր եղբայրնջան, եկեք շարունակենք հայտնություն 3-րդ գլխի 7-ից 13 համարները, մեր թեման Ֆիլադելֆիայի եկեղեցու նամակն է, ուղղված Ֆիլադելֆիայի եկեղեցուն, որովհետև հայտնության գրքում հենց երբ որ Քրիստոսը ներկայանում է որպես հարություն առած Քրիստոս, ներկայանում է տարբեր տիտղոսներով, որը շատ կարևոր է, որը արտարծվել է ընդհանուր հայտնության գրքում, տեսեք հայտնության գիրքը ունի յուրահատկություն, ինքը մարգարեական ժանրի գիրք է եւ մենք անցյալ անգամ ասացինք, որ մարգարեական ժանրին մոտենալուց ամենակարևոր սկզբունքը մենք հասկանանք ինչ է վերագրող հատված, ինչ է նկարագրող հատված։ Եվ շատ հաճախ կարանք տեսնենք նկարագրող հատվածի մեջ վերագրող սկզբունքներ։ Պետք է շատ զգույշ լինենք։ Այս առումով մենք նորից չենք անդրադառնա ներածականի, որտեղ այդ մասին խոսել ենք։ Հայտնության գրքում շատ հաճախ օգտագործվող սիմվոլները, խորհրդանիշները դրանք հենց այնպես չեն, այսինքն նրանք բանալի սկզբունքներ են, որ ընդհանուր հայտնության գրքի մեջ պիտի հեղինակը օգտագործի։ Եվ եթե մենք դրանք ճիշտ չենք հասկանում, դրանք տալիս ենք մարդկային նշանակություն, ամբողջ հայտնության գրքի ընդհանուր միտքը մենք կփոխենք։ Տեսեք, հայտնության գրքի գլխավոր միտքը Քրիստոսի վերադարձն է։ Այսինքն Քրիստոսի վերադարձը առաքյալը կամ Քրիստոսը որ տալիս է իր վերադարձի մասին հայտնությունը, ինքը տալիս է ընդհանուր աշխարհի վաղճանաբանական օղակներում։ Այսինքն Քրիստոսի վերադարձի հետ ինչ որ կապված է հայտնության գիրքը մեզ այդ մասին հայտնում է։ Եվ այստեղ հենց նա խնդիրը, որ նրանք, այսինքն open theism կամ բաց աստվածություն, վարդապետության հետևորդները, այստեղ մնում են ուղղակի անպատասխանի, որովհետև նրանք ասում են, որ Աստված ապագան չգիտի, իսկ Քրիստոսի վերադարձի սկզբունքը հայտնության գրքում ոչ միայն Աստված ապագան գիտի, այլ Աստված ինքը որոշել է այդ ապագան, դրա համար Քրիստոսի վերադարձը ուղղակի երաշխավորն է, որ Աստծո արքայությունը անպայման պիտի լինի, որտեղ երբ որ մենք անդրադառնում ենք հայտնության գրքին, պետք է հասկանանք, որ ճշմարիտ հերմենևտիկայի օրենքները պաշտպանողները ուղղակի անդրադառնում են, ուսումնասիրում են Աստվածաշնչի մարգարեական թղթերը 5 կտակարանում, նոր հետո անդրադառնում են հայտնության գրքին, որովհետև եթե մենք հայտնության գիրքը ուսումնասիրելով փորձում ենք հետո հասկանալ 5 կտակարանը, մենք կսկսենք անպայման փիլիսոփայել, ինչի, որտեղ մենք հակառակ հերմենևտիկա ենք անում։ Այսինքն այն խորհրդանիշները, որոնք մարգարեները արդեն իսկ դրել են 5 կտակարանում, որոնք ունեն Աստծոց հայտնություն եւ այդ խորհրդանիշները օգտագործում է արդեն նաեւ Հիսուս Քրիստոսը Հովհաննեսին տալով հայտնության գիրքը, մենք պետք է ամբողջական հիմնված լինենք 5 կտակարանի վրա։ Այն զուգահեռ, օրինակ 5 կտակարանում մենք տեսնում ենք Դանիելի գրքում 4 կենդանիները, որոնք նկարագրում են երկրի վրա աշխարհակալություն, այսինքն ինչ կայսրություններ ա լինելու աշխարհի վրա եւ որոնց փոխարինելու է Աստծո արքայությունը։ Եվ հետաքրքիր է, որ շատերը խոսում են կարծես թե այդ թագավորությունները զուգահեռ մեկը մյուսի հետ գնում, այդպես չի, որովհետև եթե դուք ուսումնասիրեք հայտնության գրքից բացի 5 կտակարանի հայտնության գիրք, օրինակ Դանիելի մարգարեությունը, կտեսնեք, որ ամեն մեկ կենդանի, որը ուղակի խորհրդանիշն է թագավորության, կայսրության, այնտեղ մենք տեսնում ենք Այրուծը, մենք տեսնում ենք Հովազը, Արջը, ճիշտ է, այս ամենը պետք է հասկանանք եւ հենց հայտնություն այդ Դանիելի գրքում հեղինակը տալիս այդ ամենը ինչ թագավորություն է իրենից ներկայացնում եւ կտեսնեք, որ մեկը մյուսին փոխարինում, այսինքն մեկի կործանվելուց հետո է առաջ գալի մյուսը։ Դա համար զուգահեռ բոլոր թագավորությունները իրար հետ չեն, որտեղ կա այսպիսի մեկնաբանություն, որ արդեն հազարամյանը, արդեն այդ թագավորությունները երկրի վրա են, ոչ, մենք տեսնում ենք, որ փոխարինում են, որովհետև փոխարինելու սկզբունքներից մեկը նաև նա է, որ Աստծո արքայությունը փոխարինելու է այդ, այսինքն այդ թագավորությունները կործանվելու են եւ ի վերջո Աստծո արքայությունը, որը անձեռագործ քարի նման կպնելու է այն արձանին, որը ունի մասեր եւ ամեն մի մասը նույնպես խորհրդանիշն այդ կայսրությունների զուգահեռ եւ տեսեք մարգարեն ներկայացնում է եւ որպես կենդանիներ այդ կայսրությունները եւ որպես արձան եւ մենք տեսնում ենք, որ կպնում է այդ քարը այդ վերջի ոտքերին, որը հռոմեական կայսրության խորհրդանիշն է, որի շրջանակներում մենք բոլորս հիմա գտնվում ենք դեր այդ դարաշրջանում, այսինքն վերջի կայսրությունն է, որն է հակա Քրիստոսի կայսրությունն է լինելու եւ հիմա մենք տեսնում ենք, որ փոխարինելու է, այսինքն այնպես չի, որ բոլոր կայսրությունները իրար հետ կան եւ Աստծո արքայությունը հիմա երկրի վրա է։ Դա արդեն քարոզում են որոշակի եկեղեցիներ, որոշակի կոնֆեսիայի եկեղեցիներ, որոնք Աստվածաշունչ ուղղակի չեն ուսումնասիրում։ Այսինքն Աստվածաշունչը հարմարեցնում են իրենց մեկնաբանության, ոչ թե իրենք ուսումնասիրում եւ մեզ հայտնում են Աստվածաշունչի մեկնաբանություն։ Սա ամենակարևորը։ Ուրեմն տեսեք, ամեն դեպքում հայտնության գրքի մոտեցումը ունի յուրահատկություն եւ մենք դա պահպանենք։ Նորից հայտնության գրքի գլխավոր միտքը, գլխավոր նպատակը դա Քրիստոսի վերադարձն է։ Եվ Քրիստոսի վերադարձի հետ զուգահեռ այդ օղակներում ներկայացնում է նաև աշխարհի վրայի վաղճանաբանությունը։ Այսինքն մենք տեսնում ենք որոշակի շրջան, այսինքն հայտնության
1-ից կարելի ասել մինչև 4-րդ գլուխը եկեղեցիներին ուղված, եւ 4-րդ գլխից հետո մենք եկեղեցի չենք տեսնում հայտնության գրքում, որտեղ անմիջապես տեսնում ենք երկրի վրա բնակվողներ, եւ դա բանալի բառ է, մենք տեսնենք 10 անգամ մոտավորապես հեղինակը շեշտում է երկրի վրա բնակվողների, երկրի վրա բնակվողների, ինչի որպիսի ցույց տա, որ եկեղեցին արդեն երկնքում է եւ սպասում է Քրիստոսի հետ որպես նրա զորք իջնելու եւ հազարամյայի սկիզբը։ Մենք այս ամեն ինչին անդրադառնալու ենք, բայց մեզ համար շատ կարևոր է անդրադառնանք 10 համարին, որտեղ 10 համարի մեջ ենք տեսնում հափշտակության խորհուրդը եւ 10 համարի մեջ մենք պետք է տեսնենք ինչպիսի սխալ մոտեցումներ կան, ինչպիսի սխալ արգումենտներ կան եւ այդ արգումենտների թեթևությունը մենք կտեսնենք եւ ամբողջացնենք արդեն մեր ընդհանուր այդ նամակը։ Ինքը իմիջիայլոց Աստվածաբանների կողմից ամենահետաքրքիր նամակն է ընդունված, որտեղ այս նամակի մեջ միակ սկզբունքը նա է, որ այստեղ չկա հանդիմանություն եկեղեցուն, ուղղակի ցույց է տալի նրա կարգավիճակը, նրա պոտենցիալ կարողությունը, որն ասում տկար ես կամ զորությունը քիչ է, բայց նաեւ ցույց է տալի դրա հետ մեկտեղ այդ քիչ զորության հետ մեկտեղ հավատարիմ ես եւ խոսքը պահեցիր։ Եվ անմիջապես տեսնում ենք երկու կարևոր խոստում մարգարեական սկզբունքի մեջ։ Առաջինը նրանք, որոնք իրենց համարում են հрьяաներ, որոնք հալածում են այդ եկեղեցին, կգան եւ կխոնարհվեն այդ եկեղեցուն եւ իմիջիալոց կհամոզվեն, որ Քրիստոսը սիրում է այդ եկեղեցուն, այսինքն Քրիստոսն ընտրել է այդ եկեղեցուն, սրանք շատ կարևոր սկզբունքներ են, եւ նաեւ երկրորդ կարևոր խոստումը, որ Տերը կազատի եկեղեցուն այն երկրի վրա եկող այդ փորձության ժամից։ Մենք անդրադառնալու ենք ամեն մի հատվածի, ամեն մի լեքսիկոլոգիական բառի նշանակության, որպեսզի առավել խորհրդատեսնենք։ Ամեն դեպքում եկեք հասկանանք, որ եկեղեցու ուղղված նամակների մեջ կա կարևոր սկզբունք, ներկայացնում է Քրիստոս այդ եկեղեցուն, կարգավիճակը ներկայանում է ինքը տարբեր յուրահատուկ կերպով, ամեն մի եկեղեցու նամակի մեջ Քրիստոսը յուրահատուկ կերպով է ներկայանում եւ այդ ներկայացումը Քրիստոսի իր բնության ներկայությունը ավելի համահունչ է տվյալ եկեղեցու խորհուրդներին, խնդիրներին կամ նրա գովասանքին։ Սա շատ կարևոր է եւ նաեւ մղելու, այսինքն նամակն ուղղված է որպեսի գիրքը ընդհանրապես հայտնության գիրքը տալիս է հավատացյալների փրկության վստահությունն ամրացնելու սկզբունք եւ այն ուղղակի մղում է հավատացյալներին առավել Քրիստոսի գալուստին սпасել վստահությունով երաշխավորված։ Այսինքն ամեն դեպքում մենք կարանք հասկանանք, որ բանալի բառը նաև հանդիսանում, ես եղա հոգում եւ մենք տեսնում ենք մոտավորապես մի քանի անգամ 4-րդ գլխի 2-րդ համարում, 17-րդ գլխի 3-րդ համարում, 21-րդ գլխի 10 համարում, կարծես փուլ առ փուլ հեղինակը շեշտում է, որ ես եղա հոգում կամ հոգին ինձ տարավ եւ սա ցույց տվեց։ Ամեն դեպքում սա նույնպես բանալ է, որովհետեւ ամբողջ հայտնության գիրքը այն Հովհաննես Առաքյալի տեսիլքն է, որի մասին խոսում է եւ այդ տեսիլքի մեջ ամբողջանում է եւ Քրիստոսի գալուստը եւ աշխարհի վաղճանաբանական սկզբունքները։ Սա ամենակարևորներից։ Հիմա մենք կանադառնանք արդեն մեր հատվածին, առաջին եկեք հասկանանք, որ 1-ից մինչև, տեսեք, 1-ից մինչև կարելի ասել առաջի գլխի 1-ից մինչև 7 համարներում Քրիստոսը ցույց է տալի ընդհանուր իր սկզբունքները։ Տեսեք, ես ընթերցում եմ, այսինքն ինչ սկզբունքների մասին է խոսքը, Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Նորից եկեք հիշենք, որ այն հայտնություն, այն ծածկություն չի։ Իսկ սա մի բան չի, որ գաղտնիք է, սա արդեն հայտնված է, ուղղակի ուսումնասիրություն է պետք, որպեսզի այդ հայտնվածը մենք տեսնենք։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվավ իր ծառաներին, ցույց տալու ինչ որ շուտով պիտի լինի եւ իմացվեց իր հրեշտակի ձեռով ուղարկելով իր Հովհաննես ծառային։ Իսկ այստեղ առաջնային մենք ընդհանուր ծանոթանում ենք, թե ինչի մասին է գիրքը, հիմա տեսեք, կարևոր բանալի բառ։ Եվ հենց այստեղ է, որ պետք է տեսնենք, որ նրա գլխավոր միտքը Հիսուս Քրիստոսի վերադարձն է։ Տեսեք, որ վկայեց Աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը, որ տեսավ, երանելի են այս մարգարեության խոսքերը կարդացողը եւ լսողները եւ սրանում գրվածները պահողները, որովհետեւ ժամանակը մոտեցել է։ Ինչի ժամանակն է մոտեցել։ Այն ինչ որ հայտնելու է Քրիստոսը։ Հովհաննեսը 7 եկեղեցիներից, որ Ասիայում եք, շնորհք լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանցից, որ է գալու է եւ այն 7 հոգիներից, որ նրա աթոռի առաջին են։ Տեսակ արդեն բանալի միտքը, նորից նայեք, Հովհաննես 7 եկեղեցիներից, որ Ասիայում ենք եւ նամակները 7 նամակներն ուղղված են փոքր Ասիայի այս եկեղեցիների 7 եկեղեցին, որից մեկին մենք անդրադառնանք Ֆիլադելֆիայի եկեղեցուն։ Հովհաննես 7 եկեղեցիներից, որ Ասիայում եք, շնորհք լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանից, ումից, որ է եւ որ էր եւ որ գալու է։
Տեսնում եք, այսինքն պետք է մենք հասկանանք, եթե ապագայի մասին է խոսքը, շեշտում է, եւ որ գալու է, նա գալու է։ Այսինքն ամբողջ հայտնության գիրքը ցույց է տալու, որ Քրիստոսը գալու է եւ նրա երկրորդ վերջը եւ ամբողջական եւ երկրի թագավորների իշխանն է եւ նրան, որ մեզ սիրեց եւ մեր մեղքերից լվաց մեզ իր արյունովը։ Եվ որ գալուից հետո մենք արդենք այն 7 հոգիներից է, որ նրա աթոռի առաջին է։ Տեսեք, եւ մեզ թագավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իր հոր համար նրան փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Նորից ուշադիր նայեք, բանալի միտքը, նորից եւ ահա նա գալիս է ամպերով, ահա նա գալիս է։ Այսինքն թե դուք հայտնության գիրքը ուղղակի մոտենաք մարգարական ժանրի, այսինքն այդ յուրահատկություններով, մի քանի անգամ կտեսնեք, որ ահա, շուտով, ահա նա գալիս է, եւ նա որ գալիս է, նրանից է այս հայտնությունը, նա որ գալիս է։ Այսինքն խոսքը վերաբերվում է Քրիստոսի գալուստի մասին։ Հայտնության գիրքը զուգահեռ է մեզ ներկայացնում աշխարհի վրա եղածը, առավել շեշտը դնում է Քրիստոսի գալուստի վրա եւ այն ինչ որ աշխարհի վրա կատարվում է, դրանք ցույց են տալի, որ Քրիստոսը գալիս է։ Սա կարևոր է, այսինքն ոչ միայն ցույց են տալի, որ Քրիստոսը գալիս է, ճիշտ ընկալեք ինչի մասն է խոսքը, այլ երկրի վրայի իրողությունները ցույց են տալի ինչա կատարվում երկրի վրա, որովհետեւ երկիրը ամբողջությամբ հակառակվում է Աստծուն։ Եվ այս հակառակությունը ուղղակի Աստծո դատաստանի սպասումն է եւ Աստծո դատաստանի օղակներում Քրիստոսի գալուստն է։ Այսինքն Քրիստոսը գալիս է դատելու եւ Քրիստոսը գալիս է թագավորելու, այսինքն դրա համար մեր նամակի մեջ մենք կարդում ենք, որ ունի բանալիները, որ փակում է եւ ոչ ոք չի կարա բացի, եւ բացում է ոչ ոք չի կարա փակի, եւ հետագայում մենք տեսնում ենք ինքը ունի այդ սուվերեն կամքը, ում փրկի։ Տեսնում եք, այսքան այս ամենը ուղղակի Քրիստոսի գալուստի սկզբունքներն են։ Մնացածը նպաստող մտքերն են, որոնք նպաստում են, որ Քրիստոսի գալուստը երաշխավորված է։ Այսինքն հայտնության գիրքը, որը համարվում է հավատացյալների համար քաջալերական, այսինքն փրկության վստահությունը ամրացնող գլխավոր նպատակ, գլխավոր միտք հանդիսանում է Քրիստոսի գալուստը։ Դա համար մեր նամակի մեջ էլ ինքս մի վախեցեք, շուտով գալիս է։ Այս ամենը պահեք, որ պսակը ձեր որովհետեւ մեկը չառնի, ահա շուտով գալիս եմ։ Գալիս եմ ինչին, եւ մենք տեսնում ենք, որ այդ գալուստը կապված է եկեղեցին վերցնելու հետ։ Ահա շուտով գալիս եմ եկեղեցին վերցնեմ։ Եվ հետո մենք տեսնում ենք արդեն նրա երկրորդ գալուստը ամբողջական, այսինքն ամբողջական հայտնության գրքի նպատակը Քրիստոսի գալուստներն են, կարելի ասել։ Մենք սա շատ կարող եւ ընդհանրապես տեսեք առաջի գլխի 19 համարում մենք տեսնում ենք ընդհանուր թե ինչի մասին է թուղթը։ Տեսեք, ես կընթերցեմ 19 համարը, հետաքրքիր է։ Այս տեսեք, գրի ինչ որ տեսնում ես, այսինքն ուշադիր նայեք կարևոր սկզբունքները։ Գրի ինչ որ տեսնում ես, այսինքն ինչ է գրելու Հովհաննեսը։ Այն ինչ որ կոնկրետ այդ ժամանակ տեսնում է, տեսիլքով ինչ որ իրան ցույց է տալի Քրիստոսը։ Գրի ինչ որ տեսնում ես, էլ ինչ։ Ինչ որ է, ինչ որ հիմա կա, այսինքն դեմ եկեղեցիների կարգավիճակը։ Մասելվա դա գրի, չէ՞, մենք արդեն անմիջապես։ Եվ հետո նաև ապագայի մասին։ Ուշադրին այ գրի ինչ որ տեսնում ես, ինչ որ է, եւ ինչ որ դու գիտես արդեն եկեղեցիների կարգավիճակը, ինչ որ նրանից հետո լինելու է, եւ ինչ որ նրանից հետո լինելու է։ Այս երեք սկզբունքներով ամբողջանում հայտնության գիրքը, եթե մեկը ձեզ հարցնի, ինչի մասին է հայտնության գիրքը, մենք ուղակի Աստվածաշնչյան ուսումնասիրության արդյունքում կարանք ուղակի հռչակենք այն Հիսուս Քրիստոսի ամբողջական գալուստի մասին է, երաշխավորված գալուստի մասին է, որի օղակներում առաքյալը մեզ տալիս է ինչ որ տեսնում է հայտնությունում եւ ինչ որ է այդ ժամանակ իր դարաշրջանում եւ ինչ որ լինելու է դրանից հետո։ Այս մասին է հայտնության գիրքը։ Իսկ սա ուսումնասիրության արդյունքում ենք տեսնում, սիրելիս, սա պետք չի մենք վերցնենք եւ սկսենք փիլիսոփայել։ Հիմա տեսեք, ինչ ենք մենք տեսնում, ամեն դեպքում նրա առաջի 1-ից մինչև 7 այն սկզբունքներն է, որտեղ Քրիստոսը տալիս է եւ բանալի բառը նպատակը, եւ նաեւ ցույց է տալի թե ինչպիսի հայտնություն է ուզում տա։ Հիմա 7-ից 8-ում նշված է ամբողջական գրքի գլխավոր միտքը, ինչպես մենք կարդացինք թեզիսը, Քրիստոսի գալուստը։ Եկեք անդրադառնանք սրան։ Ահա նա գալիս է ամպերով եւ ամեն աչք կտեսնի նրան եւ նրանք որ խոցեցին նրան եւ նրա վրա կոց կանեն երկրի ամեն ազգերը այո ամեն։ Արդեն այս փոքր հատվածի մեջ տեսեք երբ որ խոսքը գնում է Քրիստոսի գալուստի մասին նորից եմ ասում մենք անդրադառնալու ենք 3-րդ գլխի արդեն 10 համարին մեր նպատակը սա է բայց մինչև մենք չանդրադառնանք ընդհանուր մտքի զարգացման մենք նա չենք հասկանա դրա համար մենք պետք է շահկապ ունենանք այսինքն մենք ինչ ենք տեսնում 7-ից 8 համարներում
մենք տեսնում ենք, որ ամբողջական գլխավոր գրքի թեզիսն է, նպատակը։ Ես եմ, օրինակ, ահա նա գալիս է ամպերով եւ ամեն աչք կտեսնի նրան եւ նրան, որ խոցեցին նրան եւ նրա վրա կոծ կանեն երկրի ամեն ազգերը, այսինքն այս օղակում նաեւ ցույց է տալի երկրի վրա ազգերը կտեսնեն նրան եւ նաեւ նրանք, որ խոցեցին նրան։ Այստեղ խոցել հասկացողությունը մենք պետք է հասկանանք ուղղակի հայտության գրքի սկզբունքով, նրանք, որ մերժեցին եւ որ մերժում են, շարունակում են մերժել։ Ինչի, որովհետև երբ որ մենք կարդում ենք եկեղեցիների նամակները, գրի եւ ամենքը թող զգուշանան եւ հոգին ինչ որ ասում է, թող զգուշ լինեն ինչ է ասում եկեղեցիներին։ Այսինքն սա իհարկե որոշակի առումով տեղական եկեղեցուն ուղղված նամակ է, բայց նաեւ ինքն ունի վերագրող ունիվերսալ հասկացություն, որ ինչ ասում է հոգին եկեղեցիներին, արդեն հոգնակի առավոտ։ Այսինքն սա նաեւ եկեղեցիների ընդհանուր կարգավիճակն է եւ եկեղեցու բնութագիրն է երկրի։ Ինչպիսին կարա լինի եկեղեցին, ինչպիսի շրջաններ կարա ունենա եկեղեցին եւ ի վերջո Քրիստոսի գալուստի կամ այն երբ որ պիտի գա եւ եկեղեցին վերցնի, ինչպիսի եկեղեցի է Քրիստոսը վերցնելու, որ եկեղեցու մասին է խոսքը։ Երևանի եկեղեցին ավերցնելու, ընդհանուր իր եկեղեցին ավերցնելու, եթե ընդհանուր իր եկեղեցին, իր եկեղեցու ինչ բնութագիր կա, որով համարվում է, որ դա Քրիստոսի եկեղեցին է։ Այս դրա մասին է խոսքը։ Այսինքն Ֆիլադելֆիայի եկեղեցում նաև այն բնութագիրը, որ տրված է Ֆիլադելֆիայի եկեղեցու, ուղղակի մենք տեսնում ենք, եթե այդ եկեղեցուն տանք մեկ բնութագիր, մեկ բառով, այսպես կհնչի հավատարիմ եկեղեցի, հավատարիմ եկեղեցի։ Օրինակ մենք տեսնելու ենք տարբեր եկեղեցիներ, ինքը բոլոր եկեղեցիներին, եթե նորից խտացնենք, ամեն մի եկեղեցու տալիս է կոնկրետ բնութագիր։ Ֆիլադելֆիա եկեղեցին այն հավատարիմ եկեղեցին է, որ փորձության մեջ, սուտ վարդապետությունների մեջ ինքը մնում է հավատարիմ, գրված է իմ խոսքին հավատարիմ մնացին, հետագայում նաև տեսնում ենք իր համբերության խոսքին, այսինքն փորձության մեջ Քրիստոսի նման համբերեցին, այդ ուսուցումը ընդունեցին առաքյալներից, ինչպես է Քրիստոսը համբերել, եւ այդ համբերությունը կիրառեցին իրենց հոգեվոր կյանքում, եւ հետագայում մենք նաև տեսնում ենք, որ հավատարիմ մնացին հենց Քրիստոսին։ Սրանք շատ կարևոր սկզբունքներ են, ասես մենք տեսնենք։ Ուրեմն 7-ից 8-ում տեսնում ենք գլխավոր թեզը, կգտրցեք նաև 8-ը։ Ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, ասում է Տերը։ Ուշադիր նայեք, երբ որ ասում է ահա գալիս եմ եւ բոլոր ամպերով գալու է աշկերը ամեն մի աշկ նրան կտեսնի, անմիջապես ասում է ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը։ Տեսնում եք, այսինքն ցույց է տալի ով է ինքը։ Ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, ասում է Տերը։ Նա որ է եւ որ էր, որ գալու է նորից, ամենակալը։ Սա ընդհանուր գրքի թեզիսը 7-ից 8-ը։ Հետագայում արդեն 9-ից 11-ում լսում ենք Քրիստոսի ձայնը, հետագայում արդեն 12-ից 16-ում տեսնում ենք Քրիստոսին։ Ես ուղղակի թրուցի կանցնում եմ, որպեսզի գալեք։ 9-ից 10-ում ձայն լսեցի եւ ես Հովհաննես երբ որ եղա հավասար ընկեր նեղության եւ արքայության եւ Հիսուս Քրիստոսի համբերության Պատմոս ասած կղզում էի Աստծո խոսքի համար եւ Հիսուս Քրիստոսի վկայության համար եւ Կիրակի օրը եղա հոգում, հիշում եք, ասացի այն բանալի բառը, եղա հոգում եւ իմ ետևից մի մեծ ձայն լսեցի, ինչպես փողի ձայն։ Այսինքն, երբ որ մենք անդրադառնում ենք 9-ից 11-ում մենք տեսնում ենք, որ նա ձայն լսեց եւ արդեն 12-ից 16-ում նա տեսնում է այդ ձայն ասող, այդ ձայնը ումից դուրս է գալիս Քրիստոսին եւ Քրիստոսին տեսնում է փառավորել, ինչպես անցյալ անգամ ես ասացի, դա այն նույն Քրիստոսը չի, որը հարություն առած, այն փառավորված Քրիստոսն է, որին տեսնողը մեռելի նման ընկնում է։ Այնպես չի, որ Քրիստոսը ամենքի ձեռը բռնում եւ հետները մանա գալի տանում է, այս կողմ են կողմ պատմություններ է պատմում։ Հիմա եւ նաեւ մենք տեսնում ենք 17-ից 20-ում լսվում է Քրիստոսի պատվիրանները։ Սա շատ կարեւոր է եւ արդեն 2-3 գլուխներում այդ 7 եկեղեցիների ուղղված նամակները։ Տեսեք, ընդհանուր առմամբ 9-ից 11 լսում է Քրիստոսի ձայնը, 12-ից 16-ում այդ հատվածներում առաջի գլխի տեսնում է Քրիստոսին, 17-ից 20-ում Քրիստոսից պատվիրանները լսում, եկեք ընթերցենք, որպեսզի ընկալեք ինչի մասն է խոսքը։ Եվ երբ որ տեսա նրան մեռածի պես ընկա նրա ոտների առաջին եւ նա իր աջ ձեռքն ինձ վրա դրավ եւ ասեց ինձ մի վախենար, ես եմ առաջինը եւ վերջինը եւ կենթանի եմ եւ ես մեռած էի, ահա ես կենթանի եմ, այդ հավիտյանս հավիտենից ամեն եւ ունեմ դժոխքի եւ մահի բաները։ Սրանք բոլորը կարևոր սկզբունքներ են, որտեղ ընդհանուր թղթի մեջ օգտագործվելու է սա։ Առաջաբանի մեջ շատ կարևոր սկզբունքների մասնախոսում Քրիստոսը իր հայտության մեջ։
գրի ինչ որ տեսնում ես, ինչ որ է եւ ինչ որ նրանից հետո լինելու, այսինքն պատվիրում է, ինչ պիտի արվի։ Այս 7 աստղերի խորհուրդն, որ իմ աջ ձեռքի մեջ տեսար, եւ այն 7 ոսկի ճրագակալները, այն 7 աստղերը 7 եկեղեցիների հրեշտակներն են, եւ այն 7 ճրագակալները 7 եկեղեցիներն են։ Այսինքն մենք տեսնում ենք նաեւ ինքը հենց հեղինակը ոչ միայն ցույց է տալի ճրագակալներ, այլև ասում է թե այդ ճրագակալներն ինչեր են։ Այդ ճրագակալները նորից նայեք, այս 7 աստղերի խորհուրդը, որ իմ աջ ձեռքի մեջ տեսար, այն 7 ոսկի ճրագակալները, այն 7 աստղերը 7 եկեղեցիների հրեշտակներն են։ Աստղերը դրանք 7 եկեղեցիների հրեշտակներն են, այսինքն եկեղեցու հովիվները կամ լուր բերողները, եկեղեցու լուր հասցնողները, եւ այն 7 ճրագակալները 7 եկեղեցիներն են։ Ճրագակալները եկեղեցիներն են, աստղերը այդ ճրագակալների մեջ մենք տեսնում ենք այդ հովիվներն են, կամ կարելի է ասել լուր բերողները, որտեղ գալիս էին Հովհաննեսի մոտ եւ Հովհաննեսից նամակները տանում էին եկեղեցիներին։ Ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, այստեղ հրեշտակներ բառը կապված չի հրեշտակային բնության հետ, այսինքն անգելոլոգիա չի, այսինքն սա երկնային հրեշտակները չեն, սա լուր բերողներն են եւ անգելոս եւ անգելոս բառը իր մեջ պարունակում է լուր, լրաբեր, անգելոս եւ անգելոս։ Ամեն դեպքում եկեք հասկանանք ընդհանուր մեր նյութը։ Ընդհանուր եկեղեցիներին ուղղված նամակների կառույցի մասին մի փոքր խոսենք։ Կառույցը մոտարապես ունի 5 կետ, կարելի ասել, այսինքն մենք տեսնում ենք ում է դիմում Քրիստոսը, դա նամակագրական ոչ, նա ում է դիմում, ասենք Ֆիլադելֆիայի եկեղեցուն գրի։ Հետագայում տեսնում ենք, թե ով է գրողը, նկարագիրը Քրիստոսը ինչպես է ներկայանում, այդ եկեղեցու կարգավիճակին համահունչ է ներկայանում։ Տեսնում ենք նաև հետագա հատվածում գովասանքը, տեսնում ենք հանդիմանությունները այդ կոնկրետ եկեղեցիներին, հետագայում տեսնում ենք զգուշացումները եւ տեղեկությունները, այսինքն ինֆորմացիան տալը, ինչ տեղեկություն է տալի նրանց, ինչ է լինելու, նրանց վիճակը, եւ հետագայում նաեւ նրանց զգուշացումը եւ ուշադիր լինելու, այսինքն եթե ականջ ունեն, թող լսեն։ Ականջը այստեղ ֆիզիկական ականջի մասին չի խոսքը, այլ հասկացողության մասին է, ով որ ականջ ունի, թող լսի, ում Աստծուց տրված է հասկացողությունը, նա կընդունի եւ կհնազանդվի։ Ամեն դեպքում սրա մասին է խոսքը, եւ մեր հատվածի մեջ էլ ենք մենք սա տեսնում 13-րդ, ով որ ականջ ունի, թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցին։ Եվ այստեղ 7 հոգիները այդ Սուրբ Հոգու ամբողջությունն է, որ հսկում է ամբողջ երկիրը, եւ դրա համար եմ ասում, հատլության գրքի ընդհանուր եւ նույնը մենք տեսնում ենք 5 կտականում այդ 7 հոգիները, այսինքն ամբողջական այն զուգահեռը, այսինքն Քրիստոսի հայտնությունը երբեք տարբեր չի 5 կտականում, նոր կտակում։ Մեկ այլ բան է, որ 5 կտականում այն դեռ ամբողջական չի, այսինքն հայտնության գրքով այն ամբողջանում արդեն, այսինքն մենք 5 կտակարանի սկզբունքները, որը վերաբերվում է Իսրայելի վաղճանաբանության, Իսրայելի վերջի շրջանին, այդ Իսրայելի վերջի շրջանի մեջ նաև այդ օղակներում մեզ ներկայացնում է աշխարհի կարգավիճակը։ Այսինքն ամեն դեպքում պետք է այստեղ ուշադիր լինենք այսպիսի բան։ Տեսեք, Աստված ունի փրկության ծրագիր, ճիշտ է։ Հիմա փրկության ծրագիրը կապված է մարդկության հետ, ճիշտ է, բայց մենք տեսնում ենք Աստված խոսում է Աբրահամի ընտրության մասին։ Այսինքն կա այդ անձը, որի հետ կապված է մարդկության փրկությունը, ճիշտ է, որտեղ այդ անձից պիտի առաջանա Իսրայելի ազգը։ Այդ Իսրայելի ազգի մեջ պիտի գա Քրիստոսը, որը իսրայելացի պիտի լինի մարմնի կողմանը։ Այդ Իսրայելի ազգին պիտի տրվի օրենք, այդ Քրիստոսը պիտի գա այդ օրենքի տակ եւ այդ օրենքի տակ լինողներին ազատ։ Այսինքն այդ օրենքի շրջանակներում ինքը պիտի ձեռք բերի արդարություն, որ այդ արդարությունը վերագրվի հավատացյալ։ Այսինքն սրանք բոլորը պետք է հասկանանք Աստծո փրկության ծրագրի մեջ կապված է անձերի հետ, բայց այդ անձերը կապված են փրկության ծրագրի հետ ամբողջությամբ։ Դա համար ինչքան էլ հայտնության գիրքը մեզ խոսում է աշխարհի մասին, հայտնության գիրքը մեզ խոսում է ընդհանուր Իսրայելի վաղճանաբանության մասին եւ դրա հետ նոր զուգահեռ մենք տեսնում ենք երկրվա բնակվողների կարգավիճակը, որովհետեւ տեսեք հայտնության գրքում մենք ընթերցում ենք, երբ որ եկեղեցին վերցվում է, մենք տեսնում ենք 144,000-ը, որը իսրայելացիներ են, մենք տեսնում ենք երկու մարգարեները, մենք տեսնում ենք տաճարը, մենք տեսնում ենք ինչ է կատարվում, ինչպես հակա Քրիստոսը պատերազմում Իսրայելի հետ, այդ երկու մարգարեներին ինչպես ասվում եւ աշխարհը ինչպես է ուրախանում, այսինքն այն կապված է Իսրայելի հետ, Իսրայելի հազարամյա հասկացողություն, որպես Իսրայելում է լինելու, մենք տեսնում ենք, այսինքն այդ տերիտորիան, որտեղ խոսում ենք Ձիթենյաց լեռի վրա, այ իջնելու, որը Իսրայելում է, Քրիստոսի ոտքերը կպտելու են Ձիթենյաց լեռին, այսինքն տեսեք, խոսքը գնում է Իսրայելի մասին, ճիշտ հասկացեք, բայց այդ օղակներում նոր խոսքը գնում է ամեն ինչի մասին, ինչը կապված է դրա հետ։ Ինձ շատ անգամ հարց են տալի, ասում են իսկ հայերի մասին ինչ է ասված, հայերի մասին ասված այնքան, որքանով հայերի պատմությունը կապված է Աստծո փրկության ծրագրի հետ։
5 տականում կարդում ենք Արարատի երկիր, այն ընդհանուր տիտղոսները, Արարատի երկիր չի ասում հայերը, Արարատի երկրում տարբեր ազգեր կային նաև, Արարատի երկիր, իհարկե մենք հասկանում ենք, որ հայերը մեծամասնություն կանեն, որտեղ պատմական որոշ տեղեկություններ ունենք, բայց ամեն դեպքում մենք պիտի հասկանանք, որ Աստվածաշունչը չի տալի որևէ ամեն մի ազգի կարգավիճակը, Աստվածաշունչը խոսում է փրկության ծրագրի մասին եւ ինչը որ առնչվում է այդ փրկության ծրագրին, այսինքն քրիստոսաբանության, դրա մասին ինչ որ չափով խոսում է, ինչքանով որ պետք է։ Այսինքն որտեղ ինձ հիշում ինձ հարց էին տալի, իսկ հայերի մասին ինչ է ասում։ Այսինքն կարծես թե Աստվածաշունչը բոլոր ազգերի մասին ասում է ով ինչա լինելու նրա վերջը։ Այդպես չի սիրելիներս։ Մենք կարդում ենք, տեղեկանում ենք մյուս ազգերի մասին այնքանով, որքանով նրանք կապված են Քրիստոսի երկրորդ գալուստի հետ։ Սա կարևոր սկզբունքն է։ Հիմա ընդհանուր տեղեկություն եկեղեցիների մասին։ Այսինքն այդ 7 եկեղեցիներին, ես չեմ ուզում անդրադառնալ, մենք արդեն կոնկրետ անդրադառնալու ենք 3-րդ գլխի 7 համարից 13-ում, կոնկրետացնելու ենք ավելի 10 համարի վրա, ուսումնասիրելու ենք այդ հատվածը, բայց որոշ առումով գնանք մյուս համարներն էլ, որպեսզի շահկապը տեսնենք։ Բայց հիմա տեսեք, 7 եկեղեցիների ընդհանուր ես ցույց կտամ նրանց բնութագիրը։ Առաջինը Եփեսոսի եկեղեցին, Քրիստոսը նրան ներկայացնում է որպես սառած եկեղեցի։ Ես ուղղակի բառերը կասեմ, դուք կարող եք կարդալ եւ տեսնել։ Իսկ սառած եկեղեցի։ Երկրորդը Զմիրնիա եկեղեցին այն չարչարվող եւ հալածվող եկեղեցի է։ Տեսեք եկեղեցու բնութագիրը արդեն։ Այն խտացված եթե վերցնեք, առաջինը Եփեսոսի եկեղեցին սառած եկեղեցի է, Զմիրնիա եկեղեցին չարչարվող եւ հալածվող եկեղեցի է։ Երրորդ Պերգամոնի եկեղեցին այն աշխարհիկ եկեղեցի է։ Աշխարհի արժեքները կրող եկեղեցի է։ Այսինքն եկեղեցի է, բայց Քրիստոսի հոգևոր արժեքները չկա։ Աշխարհի արժեքներ են, բայց անունով եկեղեցի է։ Աշխարհիկ եկեղեցի է։ Տեսնում ենք 4-րդը Ֆիատիրի եկեղեցին, այն համբերող եկեղեցի է, բայց բացասական առումով։ Համբերում է վարդապետությունների, համբերում է եկեղեցու միջի այնպիսի երևույթների, որին չպիտի համբերեր, որը պիտի հանդիմաներ եւ եկեղեցին մաքրեր, բայց ինքը համբերում է, այսինքն սուտ մարգարեություններին, սուտ վարդապետություններին, որոշակի մեղքերին, ինքը համբերում է դրանց, համբերությունով տանում է։ Այսինքն չի հանդիմանում, ճիշտ հասկացեք համբերություն, կարելի ասել դրանց հետ հարմարվում է։ Սա, ինչպես ասի 4-րդ եկեղեցին, Ֆիատիրի եկեղեցին, այն համբերող եկեղեցի է, որոշակի բացասական տարերի վրա համբերություն ացուցաբերում, որը պիտի չէ ցուցաբերեր։ Մյուսը 5-րդ Սարդիսի եկեղեցին, այն մահացած եկեղեցի է։ Տեսնում եք բնութագրերը։ Մահացած եկեղեցի է։ Անունի թե կենթանի է, բայց մահացած է։ Ինչ է նշանակում մահացած։ Արձագանք չկա։ Եվ նաև Ֆիլադելֆիայի եկեղեցին այն հավատարիմ եկեղեցի է, շատ կարևոր է սա, եւ հետագայում արդեն Լավոդիկիայի եկեղեցին այն տաք եկեղեցի է։ Մենք ընդհանուր առմամբ կտեսնենք, որ երկու եկեղեցի, Զմիրնիայի եւ Ֆիլադելֆիայի եկեղեցին է, որտեղ Քրիստոսը ունի հանդիմանություն, ուղղակի ունի գովասանք, եւ հենց մենք անդրադառնում ենք այդ եկեղեցի։ Հետաքրքիր է, որ Աստվածաբանների մեջ ամենակարևոր հետաքրքիրը հենց Ֆիլադելֆիայի եկեղեցին է, որտեղ շատ կարևոր սկզբունքներ կա, ինչ որ հոգին ասում է, ով որ ականջ ունի թող լսի։ Եկեք անդրադառնանք արդեն կոնկրետ մեր եկեղեցի, այսինքն Ֆիլադելֆիայի եկեղեցու որոշակի սկզբունքներ տեսնենք։ Ուրեմն, տեսեք, ընդհանուր առմամբ, երկրորդ գլխի 8-ից 11-ում Քրիստոսը ներկայացնում է Զմիրնիայի եկեղեցին։ Արդեն նոր 3-րդ գլխի, արդեն 7-ից մինչև 13-ը խոսքը գնում է արդեն Ֆիլադելֆիայի եկեղեցու մասին։ Ինչպես է ներկայանում Ֆիլադելֆիայի եկեղեցուն։ Եվ Ֆիլադելֆիայի եկեղեցու հրեշտակին գրիր։ Սա է ասում Սուրբը այն տիտղոսով, որով որ Քրիստոսը ներկայանում է եկեղեցիներին, այդ տիտղոսը համահունչ է ընդհանուր նամակին։ Տեսեք, գրիր սա է ասում Սուրբը, ճշմարիտը, Դավթի բանալիներն ով ունի, որ բանում է եւ ոչ ոք չի փակում եւ փակում է ոչ ոք չի բանում։ Այս բանալիների մասին նույնպես մենք եթե Եսայի մարգարեությունը չկարդանք, չենք հասկանում։ Ուզում եք եկեք այդ հատվածը նայեք տեսեք։ Եսայի 22-20-ից 22 համարները։ Եվ այն օրը կլինի, որ կկանչեմ իմ ծառային, Քեղկիայի որդի Եղիակիմին, ուշադիր նայեք խորհրդանիշները, եւ նրան կհագցնեմ քո պատմուճանը եւ քո գոտին, նրան կկապեմ գոտին իշխանությունն եւ քո իշխանությունը կտամ նրա ձեռքը եւ նա հայր կդառնա Երուսաղեմի բնակիչների եւ Հուդայի տան համար եւ Դավթի տան բանալին կդնեմ նրա ուսին
որ նա բանա եւ ոչ ոք չգոցե եւ գոցե եւ ոչ ոք չբանա։ Այսինքն մենք կարդում ենք 5 կտականից։ Հիմա հայտնության գրքում, երբ որ Քրիստոսը ներկայանում է Ֆիլադելֆիայի եկեղեցուն, ինչ տիտղոսով է ներկայանում, օդից վերցած, ինչ որ վակուումի միջից վերցած մի տիտղոս էր, առաջի անգամը։ Ոչ, 5 կտակարանի, այսինքն այն իշխանությունը, որ խոսքը գնում է Եղիակիմի, այսինքն Քեխկիայի որդի Եղիակիմի մասին, այդ տիտղոսով է ներկայանում։ Այսինքն կտան նրան Երուսաղեմի վրա իշխանությունը, Երուսաղեմի վրա բնակվողների վրա իշխանությունը։ Դրա մասին է եկել խոսքը։ Դա համար եմ ասում, Եսայի մարգարեության տիտղոսն է։ Դա համար եթե մենք չենք ուսումնասիրում 5 կտակարանը, ինչի մասին է խոսքը, մենք անում ենք հակառակ հերմետիկ, обратная герменевтика, այսինքն մենք փորձում ենք նոր կտականի ուսումնասիրությունով նոր ճանաչենք 5 կտականը։ Դուք որ գիրքը կարդում եք, վերջից եք կարդում։ Ոչ, գիրքը կարդում եք սկզբից, որպեսզի ճիշտ հասկանաք ինչի մասին է խոսքը։ Պատկերացրեք, դուք մտել եք մի սենյակ, եւ մարդիկ այդ սենյակում ինչ որ մի հարց են լուծում արդեն 3 ժամ։ Եվ դուք ուղղակի 3 ժամ հետո մտնում եք այդ սենյակ եւ լսում եք նրանց խոսակցությունը եւ անմիջապես մտնում եք նրանց խոսակցության մեջ։ Մարդիկ ինչ կասեն ձեզ։ Կասեն եղբայր, դու բառերը լսում ես, բայց բուն ընդհանուր մեր խոսակցության հիմքը, նպատակը չգիտես։ Դու սխալ ես հասկանում ես, ինչի, որովհետև դուք սկզբից չեք եղել այնտեղ, ինչ են լուծել, ինչ խնդիրների մասին են խոսել, ինչ արգելքներ կա, որ հարցը լուծեն։ Դուք ուղղակի նրանց վերջի խոսակցությունը լսելով փորձում եք եզրակացնել եւ օգտակար լինեք եւ մեկնաբանեք նրանց ասածը կամ նրանց խորհուրդներ տաք։ Բոլորը կծիծաղան ձեր վրա, որովհետև դուք նախ պետք է իմանաք ինչի մասին է խոսքը։ Եվ հասկանաք այդ բառերը, որ նրանք օգտագործում են, ինչ նշանակությունով են օգտագործում, ինչի նկատի ունեն ասելով դա, նոր կարողանաք նրանց խորհուրդ տալ։ Այսինքն սա նույն բանն է, եթե մենք չենք նայ 5 կտակարանի բարգավաճությունը չգիտենք, մենք ինչ ենք խոսում հայտնության գրքի մասին նոր կտակարանում։ Սա կարևոր է։ Ոչ միայն սա, մենք առաջաբանի մեջ, առաջի գլխի 5 համարում ենք տեսնում սա, առաջի գլխի 18 համարում ենք տեսնում բանալիների մասին, որ դուրը բացում է եւ փակող չկա եւ փակումը ոչ ոք չի կարող բացի, այսինքն այդ իշխանությունը ունի միայն Քրիստոսը, ով հարություն առ եւ ով շուտով գալիս է։ Սրանք բոլորը բանալի մտքերն են, որով ամբողջանում է հայտնության գիրքը։ Գիտեք, հետաքրքիր մի երևույթ կա, որ մարդիկ վերցնում են հայտնության գիրքը եւ մեջը փնտրում են այն, ինչ իրենք ուզում են գտնել։ Սա սխալ էպիստեմոլոգիա է կոչվում, այսինքն մոտեցում Աստվածաշնչին։ Տերմինաբանություն էպիստեմոլոգիա, այսինքն եթե դու ունես սխալ մոտեցում Աստվածաշնչին, ի վերջո հայտնության գիրքը դու սխալ կընկալես եւ սխալ հայտնություն կստանաս այնտեղից, որտեղ դու սխալ մոտեցում ունես։ Այսինքն դու չես փորձում տեսնես ինչ է հայտնում քեզ հայտնության գիրքը, այլ դու ուզում ես ինչ գտնես այնտեղ քեզ հետաքրքրող։ Դու ուզում ես դու կարծես դու նրան թելադրում ես թե ինքը քեզ ինչ հայտնի։ Ոչ թե դու համաձայնվում ես նրա հայտնածի հետ, այլ դու ինքդ ուզում ես թե ինքը ինչ քեզ հայտնի։ Սա սխալ մոտեցումն է, նույնպես կապված է հակառակ հերմենևտիկայի հետ, երբ որ մենք չենք ուսումնասիրել ընդհանուր Աստվածաշունչը։ Մյուս համարներում մենք արդեն կարդում ենք, եկեք ընթերցենք։ Առաջի 7 համարում մենք տեսնում ենք ներկայացնում է թե ումագրում նամակը, 7-ի ընդհանուր վերջի B հատվածում մենք տեսնում ենք թե ով է գրողը, ինչպես է ներկայանում Քրիստոսը, այսինքն հետագայում տեսնում ենք 8-ից 10 համարներում խոսքը գնում է գովասանքի մասին, եկեք ընթերցենք։ Գիտեմ քո գործերը, ահա քո առաջին մի բացված դուռ դրի եւ նրան ոչ ոք կարող չէ փակել։ Դա փրկության դուռն է, որ Քրիստոսը դրել է այդ Ֆիլադելֆիայի եկեղեցու առաջ եւ որևէ մեկը չի կարող արգելք հանդիսանալ նրանց փրկության։ Սա նույնպես կարևոր սկզբում է, չեմ ուզում անդրադառնալ փրկության վստահության, փրկության կորցնելու, չկորցնելու մասին, բայց սա հատվածներից մեկն է, որտեղ ուղղակի շեշտում է, որ փրկության դուռ բացում է Քրիստոսի շնորհքով եւ որևէ մեկը չի կարող դեմ կանգնի Քրիստոսի շնորհքին, որտեղ շնորհքը ներգործող հատկություն ունի։ Այսինքն Քրիստոսի շնորհքը այնքան մեծ ներգործություն ունի, որ որևէ մեկ աշխարհի վրա մի ներգործություն չի կարող հաղթի Քրիստոսի շնորհքի ներգործությանը եւ այդ շնորհքը խեղաթուրի։ Դրա համար սա կարող է, այսինքն Քրիստոսը այդ շնորհքով ոչ միայն մեզ փրկում է, այդ շնորհքով մեզ պահում է այդ փրկության մեջ։ Ոչ միայն շնորհքով դուռը բաց է, այդ շնորհքով այդ դուռը բացված պահում է։ Որևէ մեկը չի կարող այդ դուռը ծածկի։ Փրկության մասին է խոսքը։ Հետագայում տեսնում ենք, որ խոսքը գնում է, տեսեք 8-ից 10 համարը ընթերցենք, գիտեմ քո գործերը, ահա քո առաջին մի բացված դուռ դրի եւ նրան ոչ ոք կարող չէ փակել, որտեվ քիչ զորություն ես։ Գովասանքի մասն է խոսքը։ Եվ իմ խոսքը պահեցիր եւ իմ անունը չուրացար, ահա ես տալիս եմ սատանա եւ անմիջապես անդրադառնում է արդեն խոստումներին եւ մեր կարևոր խոստումն է հանդիսանում արդեն 10 համարը, բայց տեսեք, եկեք ընթերցենք 9-րդ համարում նույնպես խոստում կա եւ ահա ես տալիս եմ սատանայի ժողովքի եղողներին, որ իրենց համար ասում են թե հրյա են եւ չէ։ Տեսեք,
խոսքը գնում է Ֆիլադելֆիայի եկեղեցուն, բայց նաև տեսնում եք ինչպես է Աստված ներգործում որոշակի մարդկանց կյանքում եւ ասում է սատանայի ժողովքից, իսկ Քրիստոսին հակառակ եղողների եկեղեցու ժողովքից, որ իրենց համար ասում են թե հրեա են, ներկայանում են որպես Աստծո ժողովուրդ եւ չեն, այլ սուտ են ասում, ահա կանեմ նրանց, որ կգան եւ քո ոտների առաջին երկրպագություն կանեն եւ կճանաչեն թե ես սիրեցի քեզ։ Իսկ նաեւ ցույց է տալի մի խոստում, որ քեզ կբարձրացնեմ որոշակի կատեգորիայի մարդկանց առաջ, որոնք իրենց համարում են հավատացյալ, բայց խոստովանել, որ հավատացյալը իրենք չեն, հավատացյալը դու ես։ Եվ սա կանեմ, սա նույնպես խոստում է։ Եվ արդեն ամբողջական մենք կարդում ենք մեր խոստումի 10 համարին, որին արդեն կսկսենք անդրադառնալ մանրամասնորեն։ Եվ 10 համարը, որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամից, որ գալու է այս երկրի վրա բնակվողներին։ Եվ անմիջապես հետո, ահա գալիս եմ շուտով։ Տեսեք, երբ որ ինքն ասում է ես քեզ կպահեմ այդ ժամից, հետևից ասում ահա գալիս եմ շուտով, խի է գալի շուտով, վերցնելու որ պահի այդ ժամից, որը գալու է երկրի վրա բնակվողների վրա։ Հետագայում մենք ավելի խորհրդակ կտեսնենք։ Հիմա եկեք անդրադառնանք արդեն կոնկրետ մեր հատվածին, բայց եկեք մինչև 13 համարն ամբողջացնենք, ես շտապեցի եւ անդրադառնանք մեր 10 համարին։ Այսինքն, երբ որ մենք անդրադառնում ենք 9-ից արդեն 10-ում տեսնում ենք խոստումները, որ տալիս է եկեղեցուն, արդեն մենք տեսնում ենք 11-ում նույնպես, տեսեք, ահա ես գալիս եմ շուտով, նույնպես խոստում է, պահիր այն որ ունես, որ ոչ ոք չառնի, եւ անմիջապես 12 համարում օրհնություններն է, եւ ցույց է տալի թե ինչ օրհնություն կլինի, հետագայում կարդում ենք, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում, շատ կարևոր սկզբունքներ է, ինչ է նշանակում սյուն կանեմ իմ Աստծո տաճարում։ Սյունը մի բան է, որի վրա պահվում է, սյունը մի բան է, որը կրում է մի բան։ Սյուն կանեմ իմ Աստծո եկեղեցում, այսինքն այն եկեղեցին պահող սյունը համարվում։ Շատ կարևոր է, այսինքն այդ հավատարմությունը, ով որ հաղթում է սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում եւ այլևս դուրս չի գնա, եւ այդ սյուների վրա գրված բաներ կան։ Այլևս դուրս չի գնա եւ նրա վրա կգրեմ, այդ սյունի վրա կգրեմ իմ Աստծո անունը։ Շատ կարևոր է եւ իմ Աստծո քաղաքի անունը Երուսաղեմի անունը եւ նոր Երուսաղեմի անունը, որ իջնում է երկնքից եւ իմ Աստվածանից, այն բոլորը կարևոր սկզբունքներ, որ արտացվում են ընդհանուր հայտարարքում, բայց իմ նոր անունը, այսինքն պետք տեսեք նույնիսկ մի կարևոր սկզբունք, որ մենք հասկանանք, մենք հիմա Քրիստոսին ճանաչում ենք եւ 5 կտակարանում անունը այն հատկությունն է, նրա բնութագիրն, անունը ցույց է տալի ով է նա։ Այսինքն անունը ոչ թե դնում են որպեսզի զանազանեն խաչիկին վաչիկից, այլ 5 կտականում անունը, օրինակ, երբ որ ասում ենք Մովսես, այն ջրից հանված, Հակոբ, այն ստախոս, անունները հատկություններն էին ներկայացնում։ Հիմա իմ անունը, երբ որ մենք կարդում ենք, սա նշանակում, օրինակ, երբ որ նույնիսկ Քրիստոսը փոխեց Պետրոսի հատկությունը, փոխեց, ասես դու Պետրոս, դու Սիմոն Պետրոս կոչ, այսինքն Սիմոնը դարձավ Պետրոս, հատկության հետ է կապված, անունը հատկությունն է։ Եվ տեսեք, անմիջապես ասում է իմ անունը կգրեմ նրա վրա, այսինքն նույն մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ունի նոր անուն, որին մենք յուրահատուկ կերպով նոր ճանաչել ենք, մենք դեռ նրան այդ անունով չենք ճանաչում։ Այսինքն սա Քրիստոսի մի հատկություն է, որի մասին դեռ մենք ամբողջական չգիտենք։ Գալու եք, նորից կարդացեք 12 համարը։ Երկնքից եւ իմ Աստվածանից եւ իմ նոր անունը կգրեմ այդ սյունի վրա։ Այսինքն այդ եկեղեցին, որ ասում է սյուն կանեմ իմ եկեղեցում, այդ հավատացյալներին, տեսեք, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում, խորհրդանիշը 5 կտականի տաճարի, Աստծո ներկայության, եւ այլևս դուրս չի գնա, շատերն է կարևոր մի բան, կմնա տաճարում, եւ նրա վրա կգրեմ իմ Աստծո անունը։ Սրանք շատ կարևոր բաներ են, այսինքն անուն հատկությունը մի նոր ճանաչողություն, որ կասոցացվի նրանց հետ, նրանք մեկ կդառնան դրա հետ։ Եվ նաև իմ անունը, ով որ ականջ ունի թող լսե ինչ որ հոգին ասում է եկեղեցի, եւ սա արդեն 13-րդ զգուշացումն է, որի մենք տեսնում ենք, որ այս զգուշացումը, եթե կոնկրետ խոսքը վերաբերվում էր տեղական եկեղեցու Ֆիլադելֆիային, այս զգուշացումը այն վերագրող սկզբունքն է։ Հիշում եք, Եսայացի կա նկարագրող։ Եթե որոշակի հատվածներում մենք տեսնում ենք, որ խոսքը գնում է նկարագրելու թե ով է Ֆիլադելֆիայի եկեղեցին, ինչ հատկություն ունի, ինչ գովասանքներ, ինչ օրհնություններ կկրի, արդեն զգուշացման մեջ 13 համարում վերագրող սկզբունք ենք տեսնում։ Ուշադիր նայեք 13 համարը, ով որ ականջ ունի, այդտեղ չի ասում Ֆիլադելֆիայի եկեղեցի, ով որ ականջ ունի, արդեն նրանք, որ լսում են այս հայտնության գրքի, այս Ֆիլադելֆիայի եկեղեցու նամակը, ով որ ականջ ունի,
թող լսի, թե ինչ է ասում հոգին եկեղեցիներին։ Այսինքն այն որոշ առումով նաև վերաբերվում է մեզ։ Դրա համար դա նկարագրական է, բայց ունի վերագրող ընկալում։ Մենք արդեն հասկանում ենք, որ նաև մեզ է վերաբերվում հավատարիմ լինելը, եւ եթե հավատարիմ ենք եւ եթե հաղթող եկեղեցի ենք, նույնպես սյուն կլինենք, սրանք բոլորը շատ կարևոր է։ Եվ մեր վրա կգրվի այդ անունը, սա շատ կարևոր է, այսինքն կճանաչենք Քրիստոսի նոր անունով, նրա նոր հատկությունը, որի մասին մենք դեռ չգիտենք։ Դրա համար հիշում եք Հովհաննեսն հենց հեղինակ ինքն ասում է. մենք հիմա նրան գիտենք ինչպես հայելու պես, մենք հիմա նրան գիտենք, որ Աստծո որդի ենք, բայց չգիտենք ինչ ենք, բայց երբ որ նրան կտեսնենք, նրա նման, այսինքն մենք դեռ երբ որ նրան տեսնենք, այլ սկզբունքներ կա մեր կյանք, որ կհայտնվի։ Դրանք շատ կարևոր բաներ են, որ մենք հասկանանք։ Հիմա մենք այս սահմանափակ հասկացողության մեջ ենք, եւ այս սահմանափակ հասկացողության մեջ մեզ օգնական է գալի Քրիստոսի ճանաչեցնելու Աստծո խոսքը, որը հայելի է կոչում առաքյալը։ Ամեն դեպքում, երբ որ նրան կտեսնենք, այդ նոր անունով, նոր հատկությունով, նոր կհասկանանք ինչի մասին է խոսքը, նոր կամբողջանա մեր հայտնությունը։ Եվ միջայլոց հայտնության գրքի սկզբունքը նաև կայանում է Քրիստոսին ճանաչել։ Դրա համար Քրիստոսին ճանաչելու կարևոր սկզբունքներից մեկը Քրիստոսի գալուստը, երբ որ կգա, նրան կտեսնենք ինչպես որ է։ Դա համար ես ձեզ շեշտեցի, որ հայտնության գրքի նպատակը Քրիստոսի գալուստն է։ Եվ հիմա արդեն կոնկրետ 10 համարին նորից եկեք ընդերցեք, որտեղ իմ համբերության խոսքը պահեցիր։ Առաջինը մենք տեսնում ենք, որ այս խոստումը կապված է համբերության խոսքը պահելու։ Ինչ նկատի ունի Քրիստոսը, որ ասում է իմ համբերության խոսքը պահեցիր։ Համբերության խոսքը ընդհանուր առմամբ խոսք հավատարիմ մնալու փորձության, սուտ վարդապետության ճնշումների, կայսրության կողմից ճնշումների, հрьяաների կողմից ճնշումների, այսինքն բոլոր հալածանքների եւ չարչարանքների մեջ այն համբերություն կրող եկեղեցի է եւ այդ համբերությունը կապված է խոսքի հետ։ Այսինքն Քրիստոսի համբերության մասին խոսք էր ասվել եկեղեցիներին։ Առաքյալները Քրիստոսի համբերության մասին ուսուցումներ ունեն։ Բոլոր աստվածաշրջան, աստվածաբանական թղթերում եթե նայեք առաքյալների Քրիստոսի համբերության մասին խոսք է։ Մանավանդ Պետրոս առաքյալը ինչքան շատ է խոսում այդ մասին, որովհետև Պետրոս առաքյալի նամակը նույնպես ուղղված է չարչարանքների կոնտեքստին, այսինքն Պետրոս առաքյալը իր նամակն ուղղում է նպատակը չարչարանքների մեջ Քրիստոսին փառավորելու մասին է։ Պետրոս առաքյալի նամակները։ Դրա համար մենք տեսնում ենք, որ ուսուցում կար Քրիստոսի համբերության մասին եւ Հիսուսը ճշտում է, որովհետեւ իմ համբերության խոսքը պայծիր, այսինքն այդ խոսքը, որ իմ համբերության մասին ձեզ փոխանցվել էր, դուք այն կիրառեցիք։ Դրա համար ես քեզ կպահեմ։ Հիմա տեսեք, այսինքն մենք տեսնում ենք, որ եկեղեցին հավատարիմ է եւ Քրիստոսի վերևը եթե նայում եք, ինքն ասում է, որ հավատարիմ ես ինձ, իմ խոսքին, հավատարիմացիր իմ խոսքին ընդհանրապես եւ հավատարիմ մնացիր իմ անվանը եւ արդեն 10 համարում որտեղ 8 համարում մենք կարդում ենք գիտեմ քո գործերը, ահա քո առաջին մի բացված դուռների եւ նրան ոչ ոք կարող չի փակել, որտեղ քիչ զորություն ունես եւ իմ խոսքը պահեցիր եւ իմ անունը չուրացար։ Սա նույնպես հավատարմության տիտղոսն է, իմ խոսքը պահեցիր եւ իմ անունը չուրացար։ Այդ դժվարության մեջ միգուցե քո վիզը կկտրեին իմ անվան համար, բայց դու պահեցիր այն, չվախեցար դրանից։ Սա նույնպես կարևոր սկզբունք է վերստին ծնված անձի հետ կապված եւ անմիջապես արդեն 10 համար, որտեղ իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ։ Կարծես կապված է համբերության խոսքը պահել, քանի որ համբերեցիր եւ իմ նման համբերեցիր այդ ամեն ինչի։ Ես էլ քեզ կպահեմ երկրի Աստծո բարկությունից եւ կանադառնանք մենք այս ամեն ինչին։ Հիմա տեսեք, այսինքն խոսքը վերաբերվում է Քրիստոսի համբերության մասին ուսուցմանը եւ մենք այս մասին տեսնում ենք հայտնության գրքի մեկ այլ հատվածներ, օրինակ 13-րդ գլխի 10 համարում ինչ համբերության մասին է խոսքը։ Սուրբերի համբերության մասին խոսքը հայտնության գրքում, այսինքն մենք զուգահեռ պետք է տեսնենք, երբ որ օգտագործված է մի բառ, այդ բառը նույն հայտնության գրքում մեկ այլ հատվածում օգտագործումն է, եթե այո մեզ կնպաստի, որպեսզի մենք այդ բանալի բառը տեսնենք ինչ նշանակություն ունի։ Եկեք անդրադառնանք հայտնություն 13-10 նայենք։ Տեսեք, որն է այդ համբերության խոսքը պահելը եւ ինչպիսի համբերության մասնակցը։ Եթե մեկը հայտնություն 13-10-ից եմ պատմում, եթե մեկը գերության քաշե, գերության պիտի քաշվի։ Այսինքն չարին չարով պատասխանելը։ Եթե մեկը սրով սպանե, պիտի սրով սպանվի։ Այսինքն այստեղ է սուրբերի համբերությունը եւ հավատքը։ Ինչ այստեղ է սուրբերի համբերությունը, ինչ բացատրեց։ Եթե մեկը գերության քաշե, գերության պիտի տարվի, եթե մեկը սրով սպանե, պիտի սրով սպանվի, այստեղ է սուրբերի համբերությունը եւ հավատքը։ Այսինքն
Այս հատվածում մենք տեսնում ենք ինչի մասնա խոսքը նույն համբերության մասին է։ Ինչ է նշանակում համբերել եւ չարին չարով չպատասխանելու մասին է խոսքը։ Այստեղ իհարկե կատեգորիա կա, պետքա ճիշտ հասկանանք, մի քիչ հետո ես այդ մասին խոսեմ։ Այսինքն այստեղ չի նշանակում, որ մենք պարտականություն չունենք մեր երկիրը պաշտպանելու, սրա մասին չի խոսքը, սիրելիս։ Ընդհանուր Քրիստոսի անունը դավանելու մասին է խոսքը։ Քրիստոսի անվան մասին է խոսքը, Քրիստոսին հավատարիմ մնալու մասին է խոսքը։ Ուշադիր նայեք։ Հիմա տեսեք, որպեսզի մենք չվերագրենք եւ սկզբունքները չխառնենք։ Ուշադիր նայեք, ես կարդացի 10 համարը, ճիշտ է։ Նորից նայեք 13-ի 10 համարը։ Եթե մեկը գերության քաշե, գերության պիտի քաշվի։ Եթե մեկը սրով սպանե, պիտի սրով սպանվի։ Այստեղ է սուրբերի համբերությունը եւ հավատքը։ Հիմա ուշադիր նայեք, վերևի կոնտեքստում ինչ համբերության մասին է խոսքը։ Այդ ինչ սերով սպանելու մասին է։ Եվ նրա իշխանություն տրվեցավ, որ սուրբերի հետ պատերազմանը եւ նրանց հաղթե։ Հակա Քրիստոսն է պատերազմում սուրբերի հետ։ Նրանք հակա Քրիստոսի դեմ չեն սուր վերցնում։ Սրա մասին է խոսքը։ Հակա Քրիստոսին հակառակն ինչ են տանում գերության, այլ համբերում են, որ իրենց են տանում գերության, որ իրենց են սպանում։ Ուշադիր եք, եւ նրա իշխանություն տրվեցավ, որ սուրբերի հետ պատերազմ է անել եւ նրանց հաղթե, եւ իշխանություն տրվեցավ նրան ամեն ցեղի եւ լեզվի եւ ազգի վրա, եւ կերկրպագեն նրան երկրի վրա բոլոր բնակվողները, որոնց անունը գրված չեն գարի կյանքի գրքի մեջ, որ աշխարհի սկզբից հետո մորթված է։ Եթե մեկնական ջունի թող լսի, այսինքն հակա Քրիստոսը վախեցնելու է, ձեզ գերի կտանեմ, ձեզ սրով սպանեմ եւ այս մարդիկ հնազանդվելու են, համբերելու են եւ այստեղ է սուրբերի համբերությունը։ Վերստին ծնվածը չի երկրպագելու։ Նրան երկրպագելու են նրանք, որոնց անունները գրված չի աշխարհի սկզբից հետո կյանքի գրքում։ Այ քեզ բան։ Նույնպես խոսեց անկախ ընտրության մասին, աշխարհի սկզբից ընտրության նախասահմանության մասին։ Այսինքն այստեղ խոսքը չի գնում երկիրը պաշտպանելու, սուր վերցնելու մասին։ Այսինքն որպեսզի ձեզ չխաբեն, պետքա կոնտեքստը նայեք եւ կոնտեքստի մեջ տեսնեք ինչի մասին է խոսքը։ Մեկ այլ հատված, որը խոսում է թե սուրբերի համբերություն ինչի հետ է կապված։ Եկեք ուղղակի հիշենք։ Երբ որ ասում դու իմ համբերության խոսքը պայեցիր, դա նշանակում է այն խոսքը, որը ուղղված է եկեղեցիներին Քրիստոսի համբերության մասին ուսուցման միջոցով, լսել էին եւ հնազանդվել են եւ այդպես վարվում էին։ Սա վերստին ծնված եկեղեցին է, Ֆիլադելֆիա եկեղեցին, որ նշանակում է եղբայրասիրություն, Ֆիլադելֆիա, Ադելֆիա, եղբայրություն եւ Ֆիլո սեր։ Հիմա տեսեք, ամեն դեպքում մեկ այլ հատված 14-12 համարը։ Ուշադիր նայեք, որտեղ խոսքը գնում է սուրբերի համբերության մասին, վերևի կոնտեքստը խոսում է սուրբերին հալածվելու մասին, Քրիստոսին հավատարիմ մնալու մասին։ Օրինակ, մենք հիմա ընթերցում ենք արդեն 14-12, բայց 11-ը նայենք, որպեսզի շահկապը տեսնենք։ Եվ նրանց տանջանքից ու խվերը ելնում Հավիտյանս Հավիտյանից եւ հանգիստ չունեն ցերեկ եւ գիշեր նրանք, որ երկրպագեցին Գազանին եւ նրա պատկերին եւ ով որ ընդունում էր նրա անունի դրոշը։ Այսինքն նրանք, որոնք երկրպագեցին, նրանք կտանջեն։ Եվ անմիջապես այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատվիրանքներն եւ Հիսուսի հավատքը պահողները։ Անմիջապես այստեղ է սուրբերի համբերությունը, օրինակ կա սուրբերի համբերություն, որի մասին ուսուցանվել է եւ որին սուրբերը հնազանդվել են։ Սա մասին է խոսքը։ Մենք կարանք այս մասին կարդանք մեկ այլ հատվածում, տեսեք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս նամակը, այլ Թեսաղոնիկեցիների նամակը ինքը նույնպես վաղճանաբանական սկզբունք, այո, այն քաջալերական է, փրկության վստահությունն ամրացնում է, բայց նաեւ քաջալերական է, որոշ առումով խոսում է եւ հապշտակության մասին, այսինքն վաղճանաբանական էսխատոլոգիայի մասին, որոշ սկզբունքների։ Այստեղ նույնպես խոսքը գնում է սուրբերի համբերության մասին։ Տեսեք, իսկ Տերը ուղղեց ձեր սրտերը, երկրորդ Թեսաղոնիկեցիս 3-5 համարից։ Իսկ Տերը ուղղեց ձեր սրտերը դեպի Աստծո սերը եւ դեպի, ուշադրին նայեք բառը, Քրիստոսի համբերությունը։ Իսկ Տերը ուղղեց, մի քիչ վերև եթե նայեք, այն ուսուցումն է կարևոր, կիրառական։ Բայց Տերը հավատարիմ է, որ կհաստատե ձեզ եւ կպահի այն չարիցը, վստահություն ունենք ձեզ վրա Տերով, որ այն բաները, որ պատվիրեցինք ձեզ եւ անում եք եւ կանեք էլ, այն բաները, որ պատվիրեցինք ձեզ, պահում եք եւ կանեք էլ։ Այսինքն ուսուցում են տվել։ Ինչ ուսուցում, հետևից ասում է, իսկ Տերը ուղղե, այսինքն Տերը ձեր սրտերը, ձեր հասկացողություններն ուղղե այդ մեր պատվիրածին եւ ասացին։ Իսկ Տերը ուղղե ձեր սրտերը դեպի Աստծո սերը, որ Աստված ձեզ սիրում է, եւ դեպի Քրիստոսի համբերությունը։ Մեկ ուսուցումը։ Այսինքն այս որն է ինչ համբերության խոսք պահելու մասին է խոսքը։ Եվ դու քանի որ իմ համբերության խոսքը պահեցի, այսինքն մի քանի հատվածներում մենք արդեն հասկացանք, որ սա
Քրիստոսի համբերության մասին ուսուցանված խոսքն է, որը կիրառվում է Ֆիլադելֆիայի եկեղեցու հավատացյալներին։ Դամարյանք հավատարիմ են կոչված։ Սա կարևոր է։ Մեկ այլ հատված նայեք։ Հայեցից 12:3 ասում է մտածեք, այսինքն նեղության մեջ մի նայեք նեղությունների դժվարություններին, նայեք Քրիստոսին եւ տեսեք ինչպես ինքը նայեց այդ նեղություններին։ Ուրեմն մտածեք նրա վրա, որ իրեն դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներից, որ դուք ձեր անձերով չհոգնեք եւ չթուլանաք։ Չհոգնեք թուլացած։ Հետևից էլ ասում արյուն թափելու չափ չեք պատերազմել մեղքի դեմ։ Այսինքն ուրեմն մտածեք նրա վրա, նայեք Քրիստոսին, ով ձեր հավատքի սկսողն է եւ ձեր հավատքը վերջացնողն է։ Այդտեղ հայերը սխալ են թարգման է եւ ասում է նայեք Քրիստոսին։ Այսինքն ինքը անցավ այդ շրջանը, նայեք ինչպես անցավ եւ դուք էլ նայեք նրան անցնելու մեջ, որ չթուլանաք, որտեվ եթե չնայեք նրան, նայեք ձեր կարողություններին, նայեք ձեր շրջապատի դժվարություններին, այդ նեղություններին, չեք անցնի։ Նայեք նրան, ինչպես նա անցավ եւ կանցնեք, որտեվ նա ձեր օրինակն է։ Ուրեմն մտածեք նրա վրա, որ իր դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մինչեւ անարգ մահ մեղավորներից, որ դուք ձեր անձերով չհոգնեք թուլացած։ Նայեք նրան, այդ ուսուցումը նրա մասին, որ մենք ձեզ ասել ենք, կիրառեք, որ չհոգնեք։ Սա կարևոր է։ Տեսեք, մենք առաջի նայեցինք այդ ինչ համբերության խոսքի մասին է խոսքը։ Ուրեմն մեր հատվածի 10 համարում, 3-րդ գլխի 10 համարում, առաջի կարևոր սկզբունքը, որ մենք ուզեցանք տեսնենք, որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, այդ ինչ համբերության խոսքի մասին, հա, մենք արդեն խոսեցինք։ Ժամանակը բավական անցավ, մյուս հատվածում մենք խոսենք փորձության ժամի մասին, այդ իսկ փորձության ժամի մասին է խոսքը։ Ամեն դեպքում դա մենք պետք է լավ հասկանանք, որ դա մի փորձության ժամ է, ինչի նկատի ունի հեղինակն ասելով, դա մի ժամանակահատված է, որը շատ լավ ծանոթ է ունկնդրին, եւ մենք որոշակի սկզբունքներ կնայենք, թե ինչ նկատի ունի այս փորձության ժամից։ Ամեն դեպքում առաջինը հիշեք, որ դա մի ժամանակահատված է, որի մասին ունկնդիրը ուսուցանվել է, որի մասին ունկնդիրը գիտի։ Մենք հիմա պետք է իմանանք։ Մենք պետք է 5 կտակարանից նայենք, ընդհանրապես մենք այդ ինչ ժամանակի մասին է։ Եվ սա ժամանակահատված է։ Սա ընդհանուր ժամանակ չի, մենք անդրադառնանք մյուս զանազանության այս ամեն ինչի։ Տերը ձեզ օրհնի փառքի համար, ամեն։ Մենք արդեն կոնկրետ մյուս զանազանությունից էլ չենք խոսի ընդհանուր ներածականի մասին, առավել կոնկրետ կանադարանք։ Արդեն մենք մտել ենք 10-րդ համարի մեջ, առաջի խոսքը, որովհետև իմ համբերության խոսքը բացի մենք արդեն հասկացանք, այդ ինչ համբերության խոսքի մասին, այսինքն Քրիստոսի մասին, Քրիստոսի համբերության մասին ուսուցանվածը նրանց կյանքում կիրառական է։ Սա առաջնայինը։ Եվ հետո հիմա կանադարանք փորձության ժամիցը, այսինչ փորձության ժամի մասին է։ Տերը ձեզ օրհնի փառքի համար, ամեն։